Դուք ծերածդ քեզ է խոսում։ Միանա նորմալ այն ճվխաճը դուրը միանա թե միջալեցի կանան հայտ մարդեր միջև անուն ազգանունը ճշտեցի հոգիս դուրս եկավ ան հայտ կերբար միջ գրուպի չէ լավ 40 վարգյան սպասենք թող ադամ ակտիվնա ու անցնենք ԱԱՑ-ին անվճար դասընթացներ մատուցելուն ողջույններս բոլորին ովքեր միացել են, ովքեր նոր դիմյանան, այսօր լրիվ ուրիշ ֆորմատով որոշել ենք ԱԱՑ-ի Շիրակի մարզի համար անվճար դասընթացներ անել, սովորեցնել, նորմալ, ճիշտ, տաղավարի, մարտավարի աշխատել։ Ու ամենակարևորը հերթական կոչ են եղել, որ մեր երկիրը ոչ մի դեպքում մի պաշտպանեք մեզանից։ Մենք այս երկրի թշնամիները չենք, դուք շատ լավ կենեք, որ կուզեք այս երկիրը պաշտպանեք, բայց այս երկիրը եթե պաշտպանեք, ուրեմն պաշտպանեք, առաջինը թուրք-ադրբեջանական հերոսական խմբերից և նրանց ներկայացուցիչ իջևանցի Նիկոլից։ Իդեպ մեր ԱԱՑ ղեկավարն էլ Խաչիկը նորից իջևանցի է, ոնց որ թե Նիկոլի հարևանն է։ Այո, ժողովուրդ ջան, փորձեմ ներկայացնել ինչի եմ որոշել այսօր այս ֆորմատով ելույթ ունենալ, նախապես ասեմ, որ հայոյանքներ չեմ հնչեցնելու, որովհետև ի տարբերություն նիկոլականների, մենք սիրում ենք մեր երկիրը, մենք նույնիսկ շատ վատ աշխատող մեր պետական կառույցներն ենք սիրում, որովհետև դրանք մերն են։ Նիկոլինը չէ, Նիկոլը հորտանից չի բերել, մերն են, և փորձեմ հնարավորինս հարգանքով խոսել բոլոր այն ուժային կառույցների մասին, ովքեր այսօր զբաղված են ընդամենը մեկ շատ վատ առաքելությամբ Նիկոլ Փաշինյանին պաշտպանելով։ Սահակո ջան, պրիվետ, ողջույններդ տեսա։ Ուրեմն երեկ շատ անշարժ թեմայով գնացել ենք Ամասիա ու բացարձակապես ոչ քաղաքական նարատիվներով կոնկրետ ծրագիր ենք ուզում իրականացնել, բայց հենց մտանք Ամասիա միանգամից ԱԱՑ-ն կպավ գործի ու շատ արագ հետևներիցս մի ադամ ավտո դրեց, որ այդ ավտոն մեզի հետևե։ Բայց էլ այդ ավտոն մեզի չէր սկսել հետևել, արդեն ամասիացիք սիրուն եկան ականջիցս շշրջացին, դե մամուլի Արմենն է։ Թեմի այդ մամուլը կնիկ մարդեր, տղամարդեր, ինչ էր, չհասկացա, հետաքրքիր չէ, ասին ԱԱՑ-ի օպեր է։ Ու այդ սպիտակ ավտոն հետևներիցս ֆռած, նույնիսկ սկսեցինք արդեն հետը կադագել, ճամպակուտային կուկար կանցներ կգնեինք մենք իր հետևից, հետո ինքը կգներ մեր հետևից, այդպես բռնելոցի խաղայինք, վերջում է շատ շնորհքով, առանց որևէ վիրավորանքի, առանց որևէ վատ բան ասելու, մոտեցա այդ օպերին, բացատրեցի, որ տղա ջան, էլի ասենք ամոթ է, պաշտպանող ես Ամասիայում, եկե թուրքը կանգնել էր, սաղիդ վրա կխնդար, բառիս ուղիղ իմաստով։ Էլեիք դրան հանեիք այդտեղից ճամպեիք, կամ թույլ չտայիք այդքան աղմուկ լիներ, կամ գոնե այդ ամեն ինչ պես կազմակերպեիք, որ այդ Ամասիայի ժողովուրդը այդ կարգի ծանր տրավմաներ չտաներ, որովհետև իսկապես ծանր տրավմայի մեջ էին, երեք ես իմ ընկերները դրանում համոզվեցինք։ Հիմա անդրադառնամ մեր այստեղած ԱԱՑ պետին, որը այդ միջադեպից շատ վիրավորված, որ ես իր շպիոնը ունիքին բացահայտել եմ, այսօր առավոտ փորձել էր ինձնից վրեժխնդիր լինել, զանգել էր բոլոր ուժային կառույցներին ու ամեն մեկից պահանջել էր ինչ-որ մի հատ վատություն անել ինձ, որպեսզի ինձ պատժեն։ Տղա ջան, դու փոքր ես, որ ինձ պատժես։ Եվ երկրորդն է դու պատժելու համար չես, դու աշխատելու համար ես։ Խաչիկ ջան, քու հիմնական գործը աշխատելն է։ Օրինակ Հայաստան վերջին ընթացքում շատ են մտնում տարբեր
այսպես աբորինի սահմանախախտներ Աֆղանստանից, մտնում են Բանգլադեշից, անցած տարի մոտ 60 դեպք է եղել, այս տարի հունվարից մինչև փետրվարի կեսը 30 դեպք է եղել, դա սարսափելի ցուցանիշ է, չհաշված այս իրանական պատերազմի արդյունքում, էլ ավելի շատ է լինելու, այդ դուք զբաղվեք դրանցով, ոչ թե ընկել եք ընդդիմադիրներից հետևից, ըզնից ուզում եք Ամասյան պաշտպանեք, մի հատ էլ որոշել եք պատժել ինչ-որ հետևիցս իրավապահներ եք ուղարկում, համոթեք, ետինը չես մտնի, մեծ մարդ ես, Ղաչադուր ջան, մի քիչ տաղավարի էլ ես ամեն ինչը կարող է անել, կամ այդ ինչ անկարակ այդ վիճակի է, պատկերացրեք, հետևիցս դրել են սպիտակ ավտո, ասենք այս մարդիկ, որ մի քիչ մտածեին, մի քիչ կարտային, կամ կոնե օրինակ Արցախյան պատերազմի, վերջին պատերազմի փորձը ուսումնասիրեին, կհասկանային, որ ամենատեսանելին սպիտակ ավտոն է, սպիտակ ավտոյով չի կարելի մարդուն հետապնդել, հետևել, որովհետև սպիտակ ավտոն շատ ակնառու է, շատ արագ աչքի կգնի։ Երկրորդ անկարագիտությունը։ ԱԱԾ-ն, ոստիկանությունը, երբ որ նմանատիպ գործողություններ է անում, գոյություն ունի պետականորեն տրված օպերատիվ համարներ։ Այսինքն, այսպես խառը թվերով սեփական մեքենայի համարներին նման համարներ, որ այդ համարները դիտանեք դիք օպերատիվ համարները, որ մարդը չճոգի, որ դուք իրանք հետապնդեք։ Դուք հերիք չեմ հետևիցս դրել եք մի հատ սպիտակ ավտո, վրան է դրել եք մի հատ գոլդ համարներ, այնտեղ 74 BB 700 չգիտեմ, չեմ ուզեսեմ տեսանյութները կա։ Կամ դուք չեք հասկանա, այդ պահին արդեն գիտեիք, իմ ավտոյիս մեջը բացի ինձնից կար 2 ռեժիսոր, 3 օպերատոր։ Դուք պատկերացրեք ինչքան է դա ամեն ինչը կֆիքսվեր։ Չհաշված որ նաև իմ մեքենան բոլոր կողմերից նկարահանում է։ Վերջին հաշվով տառապանքս փորձ ունես 8 տարի է ձեր ձեռը կրակն եմ ընկած։ Տասնյակ քրեական գործերով եմ անցել։ Վերջը դուք չվայմակ որ նախ այդ սպիտակ ավտոն դի չեղներ, հետո այդ ավտոն դի օպերատիվ համարներ ունենար։ Որ աշկ չզարներ, հասկանում եք գոլդ համարները միանգամից մարդ կտեսնի, գոնե մեզ խառը համարներ տնեիք։ Կամ դուք ասկան տարի աշխատել եք, դուք չեք հասկացել մարդուն ավտո տնել հետապնդելը որն է։ Դուք մի քիչ նորմալ մարտավարի աշխատեիք, այնտեղ դու ունենայիք ձեր գործակալական ցանցը, այդ ցանցից ինչ որ մեկին դի բերիք, գցեիք մեր ջեբը, այդ մարդը մեր ջեբը ընկնելով նախ պետք է հասկանար մենք ինչի ենք եկի, հասկանալուց հետո դի փորձեր մեզ ուղղորդել, այ ԱԱՑ-ի աշխատանքը դա է։ Էպես դուք դրել եք մանկապարտեզ քաղաք, կամ այդ օպերին որ դրել ես, չես բացատրել, տղա ջան, բացահայտվելու դեպքում մի կամ կմա։ Ոչ է հոդեր հանե։ Հո դու են վայնուչկա կենտանի կար, չգիտեմ ինչ է, որ վտանգ կզգա հոդեր կհանե։ Դու մի հատ մի տղուն է ջայելին չբացատրես, որ տղա ջան, բացահայտվելու դեպքում է մի կամ կմա, նորմալ փորձ է այդ իրավիճակից դուրս գալ։ Ասենք ինչ պայված էլի, կամ ասենք եկա ԱԱՑ-ի պետ մարդ ես, զանգես կը, չգիտեմ, Պարեկների Լևոնին, կամ Մուշին Արսոյան Ալիգին, կամ խոսքի չգիտեմ, Քնչականի պետին դե դրան պատժեք, այ ընկեր ջան, դու չես հասկանա որ այս որ թիվն է, էլի որ դու դպես բաներ կենես, դրանից հետո քու վրեդ կխնդան, ուղղակի քու վրեդ կխնդան, ավելին ասեմ կղժան վրեդ, կամ Լեննագանի սիրելի բարբարով ասած կայֆավատ կերնին վրեդ, մեծ տղա ես, KGB-ի начальник, դու վերջը կրնայր օրինակի համար վերցնել այդ պայն հեռախոսը, օրինակ Համասյանը կար պետական պաշտոնյա, որը վերցրեց հեռախոսը, զանգեց, ասաց Պողոսյան ջան, ցավը տանեմ, խնդրում եմ, չգիտեմ ինչ առաքելությամբ ես եկի, բայց ինչ կեղնի, այդ ադրբեջանցիների թեման չարձածեք, մեր ժողովուրդը ստրեսի մեջ է։ Պողոսյանն է իրան պատասխանեց, ասաց, որ նախ այդ թեմայով չենք եկի։ Երկրորդն է մենք եք հասկանանք, որ մեր ժողովուրդը ստրեսի մեջ ու մենք չենք ուզում մեր ժողովրդին տանենք ավելի ստրեսի։ Օրինակ կարող է իր վերցնել իր հեռախոսը զանգել, ասել ցավը տանի, մի էլի կամ առավել եւս կամ դու արդեն դի հասկացած եղնեիր, թե մենք այնտեղ ինչի ենք գնացել։ Ոչ թե մի տեղնակատուց Ռիգի Միչայլոց այդ տերմինը ծերոնց մեջից կուկա։ Օպերիկի տնե իր հետևիցս, որը 3 րոպե հետո պալիտեղներ, պալիտեղնելուց հետո խայտարակ եղներ,
Խայդարագեղնելուց հետո այսօր առավոտ ամբողջ մարզի ուժայինների մոտ դու խայդարագեղներ։ Գոնե քեզնից առաջվա ծառայողներին հարցներ իրանք քեզ կպատասխանեին։ Ամենից չէ նրանք բարի պատող էին։ Անոնք լիքը ջեբերս տարբեր տեսակի 3 տարանիներ ունեին քծած, լավ է 2020 թվականի պատերազմից հետո հերթով է իրա շպիոնները պայտան կողքը բոլորս մանր մուներ մեր երեքանի մոտ սդից բան մնաց։ Գոնե մեծ իրանց կհարցներ քեզ կպատասխանեին, կասեին Խաչատուր ջան, կամ չգիտեմ, բսը դժվար ազգանուն ունի Կոստանդյան, հա, Խաչիկ ջան, մի երատպես բաներ, այս մարդիկ հանցագործ չեն, այս մարդիկ pedagogamետ մարդիկ են, այս մարդիկ քեզնից շատ այս պետությունը կսիրեն, քեզնից շատ այս պետությունը կպաշտպանեն, թե դու Զվանի ու Նիգոլի, չգիտեմ, համապատասխան բաների համար ես մտե աշխատանքի, մենք մտել ենք զուտ մեր հայրենիքը սիրելով, մեր երեխեքին սիրելով, տոտ այժը քո երեխեքից սիրելով, քո երեխեքիդ մասին մտածելով։ Ընդ որում սիկ երկրորդ անգամն է, վերջերս մի քանի ամիս առաջ էլի այս քաղաքապետարանում արված օպերացիայից հետո էլի տեսանյութ հրապարակից, որտեղ պատմեցի թե ինչ էր KGB-ն էլի շատ անկարագետ ձևով աշխատե ընտորմուս հենդոյի տաղունե ֆուրտավե սա քաղաք իշքան էլի մանր մունր գործակալ Այն բաներից ունեիր, հերթով զանգին խնդրեցին, տոտ վերջում դիք չոքնեց ընկերներս զանգին խնդրեցին։ Գերինը չես մտնի, բացահայտես կը դու ամեն անգամ քու շպիոններիդ։ Եղոտպես չեն աշխատի, այ Խաչիկ ջան։ Վերջին հաշվով կարևոր չէ պարկեվա վճարի համար կտանջվիս, ինչի համար կտանջվիս, Այս իշխանությունը հավերս չի, Նիգոլը հավերս չի, այ շատ լավ նախադրյալներ են ստեղծով, հետո այս ամեն ինչը կվերջանա։ Ու դու քեզի պիտի օգտագործված զգաս։ Չի կարելի, բալկովնիկ մարդ ես։ Մյուս անգամ է որևէ այլ ուժայինի մի զանգի։ Բարիս ուղիղ իմաստով ծիծաղում եմ վրեդ։ Քեզնից առաջ է մեկը կար, Գուգոն, կաբինետի մեջը բանկը խոսար 3 րոպե հետո ես կաբար կեղնեի։ Ինքն ու իր շրջապատն է կմնային խլեշի տակ։ Չեն կրնա պատասխան տային։ Մի երատպես բաներ։ Կյանքում ամենակարևորը մարդու անունը կմնա։ Կյանքիս մեջ ես մի անգամ եմ եղել, չէ, 2 անգամ, ընդդիմադիր ժամանակս էլ են մի անգամ տարել, մի անգամ է ոչ ընդդիմադիր ժամանակս եմ եղել ԱԱՑ-ի շենքում։ Հələ այն ժամանակ ԱԱՑ-ի պետը Ղարամանյանն էր։ Քաղաքում ասում էին Կարգամանյան։ Այն մարդուց ես ինքան եմ տպավորված, ընդամենը գործնական, ես միպում էի աշխատում, ինքը աշխատում էր որպես մարզի ԱԱՑ պետ։ Այդ մարդու կաբինետում 15 րոպե նստեմ այդ կոֆե եմ խմել, ու ինքան ագնացանկով եմ դուրս եկել, որտեղ հասկացել եմ, որ պետական անվտանգության համակարգում եմ գտնվում։ Ոչ թե ցեզի պես Ախր այն ամենա, չգիտեմ, դիրեկտիվ կինո նայողն է կհասկանա, որ այդպես պրիմիտիվ հետապնդումներ չեն իրականացնում, այ Խաչատուր ջան։ Մեր խոսքով ժողովուրդ ջան, շնորհակալ եմ բոլորիցդ, ով ուշ միացավ, ընդամենը հիշեցնեմ հետևյալի մասին։ Այսօր անվճար դասընթացներ արեցի մեր մարզի ԱԱՑ-ականների համար, որոնք 3 այսպես Առաջի անգամ մի հատ ոչ քաղաքական թեմայով գործողություններ էինք իրականացնում, խայդառակ եղան, բացահայտվան, պալիտ եղան, Ամասիայում թուրքին չբռնին, ընձի կուզեին բռնեին, եթե չստացվավ առավոտ կանող մի 4 ավտո օրինապահային լծեվարեկես այդ տեղիկն է վզերը ծառած եկան գնացին։ Որովհետև ի տարբերություն մեր ԱԱՑ պետ պարոն Խաչիկի Այդ մարդիկ արդեն զարգացել հասկացել են, որ այս պետությունը մեր պետությունն է, ու հասկացել են, որ մենք հանցագործ չենք, մենք այս պետության զինվորներն ենք, մենք այս պետության pedagogamետներն ենք, մենք այս պետությունը պահողներն ենք։ Այ այսօր իշխանի ընդդիմությանը ու իմ տեսակից փորձեն շատերը քննադատել, այս 8 տարի որ այս պետությունը թեկուզ շադուից քչից դեռ շնչում է, իմ պես տղեկի շնորհքն է։ Այ եթե մենք չեղնեինք այս պետության մեջ,
Նիկոլի պեսներն ու Խաչիկի պեսները արդեն այս պետության հերն անեցել էին։ Վերջնական էին անեցել։ Էլի ինչ որ հնարավոր է եղել պահել, պահել ենք մենք։ Ու մենք այս ամեն ինչը պետք է պահենք, ու մենք է պետք է նորից այս ամեն ինչը մեր պետականությունը վերականգնենք։ Վերջում է մեր KGB-ի Խաչիկին ու Մամուլի Արմենին է սիրուն պետք է առնենք, պետք է երթանք Շուշեն ազատագրենք։ Վստահ եմ կասկածողը չկա։ Մերնենք է պետք է ենենք։ Մեր կյանքի նպատակը մենակ է։ Ինչևէ, հարգարժան գնդապետս, փոխգնդապետս Խաչիկ ջան, մյուս անգամ նմանատիպ բաներ անելուց առաջ զանգի, ես մի երկու բան քեզից Էրժինսկու կինոներից կուղարկեմ կնայես։ Մի երկու բան է խորհուրդ կտամ, որ այդպես անկարակ այդ բաներ չենեք։ Սիրելի ընկերներ ջան, ձեզնից բոլորիցս շատ շնորհակալ եմ։ Ավ եղեք, առողջ եղեք, պինտերնինք։ Բավականին հետաքրքիր իրավիճակ է ձևավորվում Հայաստանի շուրջ, կարծում եմ մենք այս տարի իսկապես տոնելու շատ բաներ կունենանք։ Թող Աստված պահե Հայաստանը, պահպանի մեզ բոլորիս։ Առաջ Աստված, Աստծով բոլորս գնանք վերջնական հասնենք մեր նպատակներին։ Հաջողություն բոլորիդ։